գազմակներից առաջինը եւ պետությունը եւ կառավարությունը մեծնից յուրakanչյուրը պետք ունի հստակ ռազմավարություն թե ինչպես է պայքարելու վիրուսի դեմ։ Պետական ինստիտուտները, կառույցները, նաեւ գործարանները, նաեւ հասարակական գազմակերպությունը իրենց ծրագիրը պետք է ունենան։ Երկրորդ շատ կարևոր Սկսզբունք է, թե վանը մենք բոլորս պետք է լինենք կազմակերպված եւ ցարքապա։ Շատ ավելի քանそれ եղել են մինչեւ այսօր։ Որտեղ պայքարի հիմնական ձևը կազմակերպված ցարքապա հարաբերություններն են, որտեղ քանի որ չկա հակավիրուս, չկա ձեղ որ կարելի օգտագործել, շատ հստակ պայքարի ձև կա, դա մինիմումի իբրել մարդկային կոնտակտները վիրուսային հիվանդությունները հաղթարել են, հաղթարել են ժամանակի մեջ տարածված մեր կոնկրետ վայրում, իհարկե, այդ մարտահրավերը վտանգավոր է։ Կեսօր ես մասնավորապես շատ անհանգիստ եմ մեր տարած հայրենակիցների առողջության համար։ Հաշվի առեք, որ մեր մոտ ամենա վտանգված անհատները դրանք տարիքով հայրենակիցներն են։ Ենայ նրանք որ այս կամ այն բաժնորը արդեն առողջական խնդիրներ ունեն։ Սակայն կրկնում եմ, հավтарելու համար պետք է եւ հստակ ռազմավարություն, եւ հստակ կազմակերպվածություն եւ կարգապահություն։ Մանավանդ հիմա հայտարվել է արտակարգ դրույթ։ Հետևաբար կան կանոններ, որոնց պետք է ընդարկվել եւ կանոններ, որոնք պետք է պահպանել նախ եւ առել ձեր սեփական առողջության համար առողջության համար ձեր հารազատն է եւ ընդհանրապես մեր ողջ հասարակության ժողորդի, եւ մեր ժողովրդի եւ վերջապես երրորդը երրորդը կարծում եմ շատ ծառ իմաստ ունի եւ շատ խորի իմաստ ցոճում է պատասխանատվություն պատասխանատվություն բոլորից համար լինել պատասխանատու եւ պետական մարմինների սկսած հանրпедагоգության նախագահից կառավարություն ազգային ժողով բոլոր նախարարությունները հասարակական գազամկերպություններ քաղաքական գազամկերպություններ գործարար մարդիկ մեր տնտեսությունը վարողան եւ մեզնից յուրական չու